Արցախյան ռայդ հերոստատեսության ուղիղ եթերում աշխատանքն աշարունակում որքիրակին ես Արսեն Արստամյանն եմ։ Բարձեցս։ Ասնոխ շաբաթաբերջին վարչապետի պաշտոնում նշանակվելուց հետո առաջին անգամ աշխատանքային այցով Արցախի հանրապետությունը այցելել Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Караպետյանը Կառավարության եւ պաշտոնատար այլ անձանց ուղեկցությամբ։ Հայաստանի Հանրապետության գործադիր ղեկավարի Արցախյան ուրակարքը հագեցած էր հանդիպում ներնախագահականում ազգային ժողովում եւ կառավարությունում ցաղիկների խորհուրդ Ստեփանակերտի հուսահամալիրում հայցելություն առաջնագից եւ հանդիպում զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ Որպատ աշխատանքային առաջին այիցով Արցախ ժամանած Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Караเปծյանին Արցախի Հանրապետության վարչապետ Արայիկ Խարությունյանը Օրենսդիրի եւ Գործադիր մարմիների ներկայացուցիչների հետ դիմավորել է Շուշիի մատույցներով Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարի պաշտոնական հանդիպումները མկնարկել են նախագահականից։ Բակո Սահակյանը կարեն Կարապետյանին է հանձնել Մեսրոպ Մաշտոցի կանշան, որով նա ապարխտեված էր օգոստոսի 30-ին սոցիալ-տոնտեսական կարևորագույն խնդիրների իրականացման գործում Արցախին ցուցաբերած աջակցության համար եւ ի նշանավորումն Արցախի հանրապետության հրճակման 25-րդ տարեդարձի։ Նախագահ Սահակյանը մեկ անգամ եւս շնորհավորել է Կարեն Караเปտյանին Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ, մաղթել հաջողություններ եւ հույս այտնել, որ նրա ավարջապետության օրոք կշարունակի հետևողականորեն զարգանալ ու ընդլայնվել հայկական երկու պետությունների բարձր ծերմակարդակի վրա գտնվող տնտեսական համագործակցությունը։ Հանդիպմանը, որին մասնակցում էր Վարչապետ Արայք հարությունյանը, քննարկվել է հայկական երկու պետությունների տնտեսական համագործակցության առընչվող հարցերի լայն շրջանակը։ Այս երկրորդ օրը առավոտյան Հայկական զինվệտությունների կառավարությունների անդամները վարչապետների գլխավորությամբ այցելել են Ստեփանակերտի հուշահամալիր, ծաղկեփսակ դրել եւ ծաղիկներ խոնարել հայերենի համար մարտիրոսված քաջորդիների շիրիմներին։ Այնուհետև Արայիկ Հարությունյանի եւ Կարեն Караเปծյանի մասնակցությամբ կառավարությունում հրավիրվել է աշխատանքային խորհրդակցություն։ Քնարկվել են գործադիր մարմինների միջև համագործակցության հիմնական ուղղությունները ու խնդիրները։ Արայիկ Հարությունյանը Արցախի իշխանությունների անունից շնորհավորել է Կարեն Караเปծյանին Մեսրոպ Մաշտոցի քանանշանով )"><span style="font-size: 1.2em;">պարգեւատրվելու արդիվ և հաջողություններ մաղթել վարչապետի պաշտոնում նշանակելու կապակցությամբ էներգետիկա՝ յուրադոն ձեր ծություն եւ միջազգային գործակալ դրալը։ Շնորհակալություն հայտնելով շնորհավորանքների եւ ժերման տնօլության համար Հայաստանի Հանրապետության վարչապետը նշել է, որ իրենն պարտավորված է զգում եւ գործնական է դրամադրված կառավարությունների միջև համագործակցությունն է լավելի խորացնելու եւ փոጺ փոխանակումն ընդլայնելու գործում։ Կարեն Караպետյանն ընդգծել է, որ Արցախի Հանրապետության վարչապետի հետ գաղափարակիցներ են եւ տնտեսության զարգացման ապատկերացումները նույնն են։ Ականկալելով առավելագույն արդյունավետ աշխատանք արկախ ֆընթիրների վերահանման եւ քննարկման ժամանակ ինչպես նաեւ հետագա համագործակցության ընթացքում լուծումներ գտնելու գործում այնուհետև Արցախի հանրապետության էկոնոմիկայի նախարար Անդրանիկ Խաչատրյանը ներկայացրել է 2007-2015 թվականների ընթացքում տնտեսության զարգացման ծրագրերի վերաբերյալ հաշվետվություն անդրադառնալով տարբեր ոլորտների զարգացման գործիքակազմերին եւ խնդիրներին Կարեն Караպետյանը՝ տպավորիչ եւ օրինակելի համարելով ներկայացված մակրոցուցանիշները, ներկաների աշադրությունը հրավիրել է հատկապես էներգետիկայի եւ զբոսաշրջության ոլորտների զարգացումը խթանող նոր գործիքների մշակման անհրաժեշտության վրա։ Արցախի ներդրումային ու ցյուղի եւ ցյուղատնտեսության աճակցության հիմնադրամի տոնորենները ներկայացրել են իրենց ռեկոարդաց կառույցների գործառույթներն ու ցուցանիշները։ Արայի Խարությունյանն էլ ներդրումային եւ ցյուղատնտեսական ծրագրերի ուղղությամբ կառավարության քաղաքականության հիմնական դրամաբանությունը։ Արցախի հանրապետության վարչապետը պատրաստակամությունը հայտնել կൂട്ടակած փորձով կիսվել հայաստանի հանրապետության գործընկերների հետ։ Կարեն Կարապետյան ղեկական տնտեսական թևը արտահայտել հիմնադրամների գործնեայության ու կիրառվող գործիքակազմի վերաբերյալ եւ հանձնարարել հայաստանի հանրապետության համապատասխան պաշտոնյաներին փորձի փոխանակման միջոցով ցայլեր ձեռնարկել հայաստանի հանրապետությունում եւս նմանատիպ կարույցներ հիմնելու եւ գործնեայություն ծավալելու ուղությամ։ Հորտակցության ընդհացքում կողմերն առաջ են քաշել կոնկրետ առաջարկներ եւ ձերբերել փոխադարձ պայմանավորվածություններ դրանց կյանքի կոչման ուղությամբ։ Անդիմադն ավարտին կառավարությունների ղեկավարները տվել են համապատասխան հանձնարարականներ վերահանված խնդիրների արդյունավետ լուծման նպատակով։ Վերջում կառավարությունների ղեկավարների գլխավորությամբ առանձին խորհրդակցութուն է տեղի ունեցել էներգետիկայի ոլորտում համագործակցության կոնկրետ ծրագրերի շուրջ։ Կողմերը ձերք են ելել պայմանավորվածություններ հետագա անելիքների վերաբերյալ։

Օրվա երկրորդ կեսին Կարեն Караպետյանն այցելել ազգային ժողով եւ առանձնազորից ունեցել խորհրդարանի խոսնակ Աշոտ Ղուլյանի հետ։ Այնուհետեւ տեղի ունեցել խորհրդարանի մշտական հանձնաժողովների եւ խմբակցությունների ղեկավարների հանդիպումը Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Караպետյանի եւ նրա հետ Արցախից այցելած կառավարության մի խումբ անդամների հետ։ Ողջունելով հյուրերին Խորտարանի խոսնակը կարևորել է Հայաստանի Հանրապետության վարչապետի Արցախ այցի շրջանակում Օրենսդիր մարմնի հետ հանդիպելու նախաձեռնությունը։ Այս այցը միայն առողակարքային չէ, այն ակնհայտ նպատակային մտադրություն է Արցախ-Հայաստան բարձր մակարդակի հարաբերությունները ոչ միայն ողմեային պահելու, այլև դրանք ընդլայնելու, խորացնելու և արկա կապերը համակողմանի դարձնելու համար, նշել է Աշոտ Խุลյանը, եւ Կարեն Կարապետյանին է ներկայացրել հանդիպմանը ներկա ազգային ժողովի մշտական հանձնաժողովների նախ եկավարներին։ Շնորակալություն հայտնելով ընդունելության համար, Կարեն Караպետյանը ընդգծել է, որ այս այցը հնարավորություն է Հայաստանի եւ Արցախի միջև Կապերն ավելի ամրապնդելու համար։ Հանդիպման ընթացքում падգամավորները Վարչապետի հետ քննարկել են տնտեսական, սոցիալական, քաղաքական ոլորտներին եւ դրանց օրենսդրական կարգավորումներին վերաբերող հարցեր։ Ձերքեբերվել պայմանավորվածություն օրենսդիր ղործադիր երկխոսությունը շարունակելու եւ հաջորդաբար գործնական համագործակցության թեմաները քննարկելու նպատակով աշխատանքային այցի շրջանակներում վարչապետ Կարեն Караเปտյանը, Արցախի հանրապետության կառավարության ղեկավար Արայիկ Խարությունյանի եւ պաշտպանության բանակի հրամանատար Լևոն Մնացականյանի ուղեկցությամբ այցելել է կենտրոնական ինտակայության զրահատանկային զորամասերից մեկը, որտեղ տանկային ստորաբաժանումների մասնակցությամբ ներկայացվել է մարտավար ուսումնական վարժանք։ Այնուհետև ֆայկական երկու պետությունների վարչապետները ելել են մարտական հնակետերում։ Արաչնագցում կառավարությունների ղեկավարները ցանոթացել են մարտական հերթապահություն կրող անձնակազմերի, ինչպես սոցիալ-կենցաղային պայմաններին, այնպես էլ մարտական դիրքերում իրականացվող տեխնիկական վերազինման եւ ինժեներական աշխատանքների ընթացքին։ Վարչապետներին զեկուցվել է, որ շփման գծում լուրջ խայլեր են կատարվել, հակառակորդի գործողություններն առավել կանխատեսելի դարձնելու առումով։ Վարչապետ Կարապետյանը ընդգծել է այն հանգամանքը, որ առաջնագծում լայն թափով իրականացվող աշխատանքներն առավել անվտանգ են դարձնում մարտական հերթապահություն կրող զինվորների ծառայությունը։ Վարչապետները տարբեր հարցերի շուրջ զրուցել են ինչպես ժամկետային, այնպես էլ սպայական անձնագազմի հետ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը կարևորել է մարտական հերթապահությունը իրականացնող զինծառայողների եւ առհասարակ բանակի առաքելությունը հայ ժողովրդի անվտանգության ապահովման գործում եւ նշել, որ ապրիլյան պատերազմին հաջորդող ժամանակաշրջանում բանակաշինության ոլորտում իրականացվել են մեծածավալ աշխատանքներ։ Միաժամանակ Կարեն Караպետյանը եւ Արայիկ Հարությունյանը վստահեցրել են, որ առաջնագծում իրականացվող աշխատանքներն ակտիվորեն շարունակվելու են։ Արաչնագցի Ստեփանակերտ վերադարձի ճանապարհին վարչապետների հերթական կանգառը Տիգրանակերտում էր։ Հենց այստեղ էլ զինվորների հետ ողևորիչ ու պարտավորեցնող հանդիպումից հետո Արայիկ Հարությունյանն ու Կարեն Караเปծյանը բացությա ու անմիջական մտնոլորտում հանդիպել են լրագրողների հետ։ Արաջին հարցը դիրքերում մեծամասամբ անապահով ընտանեկների զավակների ծառայելու վերաբերյալն էր։ Պատասխանը հնչեց որպես Հայաստանի Հանրապետության նոր կառավարության ворթե գրած մտեցումների բնորոշում։ Եթե դա իրոք այդպես է, ապա մեր դե մենք բոլորս այդ հարցով մտածելու եւ ուղղելու անհրաժեշտություն ունենք։ Ինչ է փոխվել առաջնագծում ապրիլյան իրադարձություններից հետո պատասխանողն այս անգամ Արցախի հանրապետության վարչապետներ։ Այցելելով առաջնագծից հոսցնելով զինվորներին սպայական назнаկազգին դուք ինքներդ համոզվել եք դրանով։ Հայկական երկու պետությունների կառավարությունների համագործակցության մասին Արցախի վարչապետը չթագծրեց ապրիլյան իրադարձություններից հետո այդ կապակցությամբ մտահոգություններ ուներ։ Հիմա թունելի վերջում Լուսկա։ Այո, այսօր դรามադրությունը շատ բարդ է, որտեղ տեսնում եմ այն լուսավոր կետը, որի համար մենք բոլորս մտածում ենք։ Միայն Արցախով հնարավոր չէ Ա, ընդհանուր մեր հայկական քընթերները լուսել։ Իսկ այն դรามադրությունը, որը կար Հայաստանում, ինձ համար ավելի մտահոգիչ է, քան արարաշնագիծ Հայաստանի Հանրապետության վարչապետը տպավորված է Արցախում կատարված մի քանի ֆայլերից, մասնավորապես նշեց Արցախի ներդրումային ու յուղի եւ գյուղատնտեսական հիմնադրամների գործնեությունը։ Ես իրականում համարում եմ ֆանտաստիկ ճիշտ ֆայլեն արե, համարցակ ֆայլեն արե, բիզնես դրամաբանությամբ ֆայլեն արե եւ այն աճը դոկտորները, որը մենք տեսնում ենք Վերնային Ղարաբաղում հաշվի առնելով անվտանգության խնդիրները, բիզնեսի ռիսկայնությունը, ես համարում եմ շատ համարցակ բարեփոխումների ռեֆորմատ ASCII քայլ, որը տվել արդյունք։ Ինչպես է հայտ հայտվում Հայաստանի Հանրապետության ավելի բարձր տնտեսական աջապահովել Արցախում։ Արցախի տնտեսական աջը իր ազդեցությունը նաև Հայաստանի Հանրապետության տնտեսության վրայ է ազդում, նշել է Արայիկ Խարությունյանը, շեշտելով, որ առանց Հայաստանի Հանրապետության աջակցության դրան հասնել հնարավոր չի լինի։ 2008 թվականից սկսված ոչ միայն մեր հարաբերությունները Հայաստանի Հանրապետությանի ճամանապակող ու ֆինանսական միջպետական վարկով аль ներդրումներ ներգրավելու եւ տարբեր այլ ծրագրեր իրականացնելու առումով իսկ մինչեւ 2008 թվական այդտիսի հնարավորություններ չկար դրա համար էներգետիկան չեր զարգանում արցախում դրա համար գյուղատնտեսությունում ակտիվ վարկավորում չեր կատարվում դրա համար 2000 1996 թվականից մինչեւ 2008 թվականը մի հատ նոր տեխնիկա Ղարաբաղ չի եկել դա Ղարաբաղյան իշխանության վերաբերանցող արդյունք չէ դա այո հայաստանի հանրապետության կառավարության կողմից այն վերաբերմունքը չկար իշխանությունների կողմից ինչպեսին այսօր մենք ունենք դրա համար մեզ հաջողում է ավելի մեծ տրտեսական աճ ապահովել Հենց այդ աճակցության շնորհիվ 2017 թվականի պետական բյուջեն ավելի կլինի իր հնարավորություններով, քան 2016 թվականի բյուջենը։ Են հաշտնենք, որ նախապես հայտարարվել էր, որ նոր տարվա ֆինանսական հնարավորությունները այս տարվան հավասար կլինեն։ Մեկ այլ հայտարարություն, որ Արցախի վարչապետն է արել, հունվարից կապի Արցախյան օպերատորը, Ղարաբաղթելեคมը վերանայելու է սակագները։ Նվազեցման միտումով։ Արցախում կադրային փոփոխություններ ու բյուջետային համակարգում կրճատումներ սպասվում են, թե չէ։ Կադրային համատարած փոփոխություններ առաջիկայում չեն լինի, իսկ կառավարման համակարգում փոփոխությունները կապվում են առաջիկա ղեկավարական բարեփոխումների հետ։ Արցախի տնտեսությունում Հայաստանի Հանրապետության կառավարության այս այցի հետևանքով ինչ կարող է փոխվել։ Երեքշաբթի ընթլայնված հանդիպում է նախատեսված իրազեկեց Կարեն Կարապետյանը։ Թեման լինելու է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Պանազևը հետևյալն են գները բիզնեսը ասում է իրեն ինչ է պետք որ պիսի ինքը հեղափոխություն անի, ինչի ակնկալում մեզանից, մենք ասում ենք այդ ակնկալիքների մեջ մեր մուսկուլները, մեր բյուջեն, մեր կարողությունները, ինտելեկտուալ թույլ են տալի թե չէ, եւ մենք գնում ենք առաջ։ Կարողանանք մենք այդ մարքային կապիտալի, այդ voraki մարքային կապիտալի մեջ ներգրավենք Արցախի հանրապետությունը, ժամանակը ցույց կտա, ամենայն դեպքում ես պատրաստ եմ ամեն ինչ անել դրա համար։ Հենց այս ոլորտն է այն լճակը, որն օգտագործելով հնարավոր է աշխարը շորտալ, կարծում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Այս նոխշաբաթը վերջին Արցախի այցելել նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության եւ ներքին գործերի մշտական հանձնաժողովի պատվիրակությունը, անձնաժողովի նախագահ Կոռյուն Նահապետյանի գլխավորությամբ։ Նախագահականում ազգային ժողովում ու պաշտպանության բանակում կայացած հանդիպումներից զատ հանձնաժողովականներն այցելել են նաև Ղարաբաղի ադրբեջանական սահման հանդիպել դիրքապահ զինծառայողների հետ ցանոթացել առաջնագծում ստեղծված սոցիալ կենսապահային պայմաններին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորներն այցելել են նաև Ստեփան Աղերտի հուշահամալիր եւ ցաղիկներ խոնարել նվիրյալ հայրտիների հիշատակին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության եւ ներքին գործերի մշտական հանձնաժողովի նախագահ Կոռյոն Ղահպետյանի գլխավորած պատվիրակության Արցախյան օրակարգը մեկնարկելը նախագահական մստավայից։ Բաքո-Սահակյանի հանդիպմանը քննարկվել են պաշտպանության եւ անվտանգության ոլորտներին վերաբերող մի շարք հարցեր։ Երկրի ըեկավարը նշել է, որ վերահիշյալ ոլորտներում արկա խնդիրների լուծումը կախված է նաև հայկական երկու պետությունների խորհրդարանների համապատասխան հանձնաժողովների միջև փող գործակցության աստիճանից, հավելելով, որ անհրաժեշտ է այսուհետև սպահպանել համագործակցության բարձր մակարդակը։ Այնու որ կատարելագործման եւ արդիականացման ուղությամբ մեծ աշխատանքներ պետք է իրականացվեն հիտնի հետա բոլորին եւ այստեղ աջակցում է նաեւ ուժերի Եվ ջանքերի միասնականացում, որովհետև մենք կարողանանք տարբեր հատվածներում, տարբեր հարթակներում համակողմանի քննարկումներ ցավալելով, գտնենք նաև այնպիսի լուծումներ, որոնք կբավարարեն մեր ազգային անվտանգության առաջնահերթություններին, կան բազմաթիվ մտահարավերներ եւ մենք մեր կանխատեսումներով, մտահոգացումներով, նաեւ ռազմավարական նոր պլանավորումով պետք է փորձենք համաժեք լուծումներ գտնել։ Բոլոր այդ խնդիրների շուրջ մենք այսօր քննարկում ունեցանք նաև Լեռնային Ղարաբաղի Հարավարետության նախագահի հետ, բարոկային անկեղծ զրույց ենք ունեցել, ինչպես նախ կնում, հնչել են արձադրումներ, մտահոգություններ, կարծիքներ են փոխանակել, նաև քորտարանական համագործակցություն առավելապես ամբրաբնդելու այս խնդիրների շուրջ քննարկումներ ծավալելու Ինչ հետևություններ են կարել ապրիլյան պատերազմից, որքանով են արդյունավետ գործում վերջին ամիսներին առաջնագծումներ դրված նորույթները, ինչ փոփոխումներ են նախատեսվում։ Արցախի խորհրդարանի պաշտպանության հանվտանգության և օրենապահպանության հարցերի եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության եւ ներքին գործերի մշտական հանձնաժողովների հանդիպումը առաջնագծի հարևանությամբ։ Ապրիլյան պատերազմից հետո շփման գծում հարաբերական անդորը, որը ժամանակ առ ժամանակ հակառակորդի սադրանքներով է խախտվում։ Ապրելից հետո ավելի քիչ են գրակում։ Մենք արձագանքում ենք միայն հրամանով։ Ակտիվանան, ակտիվանում են մշտական մանաոյն դիշերային ժամերին ու առավոտյան։ Հիմնականը հրադիքային զենքերտա հետ ննարնակ ձերքին նռնակ հակատանկային նռնակներից հան 17 հագայս ժենքերի ընդհանուրը դա, բայց մշտական դիպոկա հառնելու աշխատումը իհարկե այս դեպքում պատասխանը տրվում է Կոռյուն Նահապեդյանն ապրիլյան պատերազմից հետո հերթական անգամ է առաջնագծում եւ իր եւ հանզնաժողովակաների համար այս այցը այս կարեւոր է համարում նրանով որ տպավորություններն արտացոլվում են բյուջե 2017-ի քննարկումներում եւ այդ իմաստով ուզում եմ առանձնակի կարեւորել այս այցը որովհետեւ այս դիտարկումները օգնելու են մեզ նաեւ գնահատելու 2017 թվականի բյուջեն մեր երկրի պաշտպանության եւ անվտանգության համատեքստում Հայաստանյան քաղաքական դաշտի իշխանական եւ ընդդիմադիր ուժերը համակարծիք են Հայաստանի անվտանգությունը սկսվում է հենց Արցախի խրամատներից։ Մեր երկրի սահմանը սկսվում է հենց այստեղից։ Այստեղի խրամատից մեր հայրենիքի սահմանն է սկսվում եւ կարծում եմ յուրաքանչյուր հայ, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է այդ գիտակցումը ունենա եւ իր ներդրումը ունենա մեր հայրենիքի պաշտպանության ծուրգորձ Վիտալի Բալասանյանը խորհրդարանականների հետ առաջնագիծ այցին մասնակցել է նաև որպես Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար։ Նման այցերն ու հանդիպումները կարևոր է համարում և խորհրդարանականների եւ զինվորականների համար։ Բացի բալանս մեկ եւ եւս կատարում ենք արտահերթ երբ որ դրան հարատապությունը եւ անհրաժեշտությունը մեթ հանդիպումներ լինում է։ Մենք միաժամանակ պետք է փող ղործակցության եւ համագործակցության եզրեքն է ինչու՞ չէ մենք գտնուենք մի տարածաշրջան եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը եւ եվ... Ղարաբաղի Դա պաշտպանության նախարարությունը կատարում է նույն առաքելությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, ազգային անվտանգության եւ ներքին գործերի մշտական հանձնաժողովի պատվիրակության Արցախ աշխատանքային ասիի երկրորդ օրը խորհթարանականները Արցախի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի ուղեկցության բացելան Ստեփան Աղերտի Հուշագմալիր եւ ծագիկներ խոնարել հայրենիքի պաշտպանության համար նահատակված հայրտիների հիշատակին։ Այնուհետև աջակցամարտներն այցելել են Պաշտպանության բանակի շտաբ եւ հանդիպել Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի հետ։ Ռազմական գերատեսչության մամուլի ծառայությունից տածված տեղեկատվության համաձայն հանդիպմանը հանձնաժողովակները կիսվել են առաջնագծի ծածած իրենց տպավորություններով, նշելով կատարված եւ ընթացքի մեջ գտնվող հսկայացավալ ինժեներական աշխատանքների մասին եւ վստահեցրել, որ շփման գծից իրենց ստացած իրեն տպավորությունները դառնալու են բյուջե 2017-ի քննարկումներում։ Հանդիպմանը քննարկվել է նաև դեռևս լուծում պահանջող մի շարք հարցեր։ Արցախյան այս օրակարգով նախատեսված վերջին կանգառը ազգային ժողովում էր։ Նիստերի փոխդահլիճում տեղի ունեցալ Արցախի խորհրդարանի պաշտպանության, անվտանգության եւ օրինապահպանության ու Հայաստանի Հանրապետության խորհրդարանի պաշտպանության, ազգային անվտանգության եւ ներքին գործերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստը Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահի եւ փոխնախագահի մասնակցությամբ Անդիպման ընդհանցումը աշտական հանձնաժողովների նախագահներ Ժաննա Գալոստյանը եւ Կոռյուն Նահապետյանն ամփոփել են այսի ծրագրի շրջանակում իրականացված աշխատանքների արդյունքները։ Խոսելով խորհրդարանական համագործակցությունից Կոռյուն Նահապետյանն ընդգծել է խնդիրների օպերատիվ քննարկման անհրաժեշտությունը։ Շատ կարևոր է, որ մենք ճիշտ ժամանակին կարողանանք մտքերի փոխանակում կազմակերպել, կարծիքներ ձևավորել եւ հանդես գալ համապատասխան նախաձեռնություններով, այդ թվում նաեւ օրենսդրական։ Դաշտում կան նաև չկարգավորված խնդիրներ, որոնք պահանջում են լուծումներ, իսկ այստեղ քաղաքթարանակաների դերը մեծ է ընդգծել է Կոռյուն Նահապետյանը։ Կորոնակություն հայտնելով երկու հանձնաժողովների համագործակցության աշխատանքներից ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն այն օրինակելի է համարել միջխորթարանական համագործակցության համար։ Խորհրդարանների ղեկավարության անունից պատասխանատվություն եմ հայտնում համագործակցության այսպես նախաձեռնություններին մշտապես աջակցել եւ անել ամեն ինչ, որเปզի դրանք գործնական արդյունքի հասնեն, նշելը ազգային ժողովի նախագահը։ Նիստի ընթացքում падգամավորները քննարկել են երկու հանձնաժողովների հետագա անելիքները եւ ուրվագծել միշարք ուղղություններ։ Հանդիպմանը մասնակցել է նաեւ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի նորանշանակ քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Այսքանը։ Օրկերակին սպառվածը, շնորհակալություն որ դիտում եք ումես, ես ձեզ հայժեշտ եմ տալիս ուղիղ մեկ շաբաթանց եթերում կրկին հանդիպելու ակնկալիքով։ Բարի եղեք։